2026 թվականի հունվարի 12-ին Յուս Արմենիա հեռուստաալիքով ցուցադրվող «Գնդապետ Սոս» սերիալի յոթերորդ սերիան շարունակությունն է մի պատմության, որը խորությամբ ու արժանապատվությամբ բացահայտում է ազգային հերոսի կերպարը։ Այս սերիայում առավել հստակ է դառնում, որ հերոս լինելը կապված չէ միայն մարտադաշտի հետ, այլ նաև կյանքի յուրաքանչյուր ընտրության։ Գնդապետ Սոսը ներկայացվում է որպես մարդ, ով ժամանակավորապես հեռանում է հայրենիքից, սակայն երբեք չի կտրվում նրանից հոգևոր ու արժեքային առումով։ Օտար երկրում նա չի առաջնորդվում նյութական գայթակղություններով, քանի որ նրա մտածողության հիմքում հայրենիքի, ընտանիքի և ազգային ինքնության պահպանումն է։ Սցենարը նրբորեն ցույց է տալիս հերոսի ներքին ուժը և սկզբունքայնությունը։ Անկախ միջավայրից, Սոսը մնում է նույնը՝ պատասխանատու, նվիրված և անսասան։ Նրա վերադարձը հայրենիք ընկալվում է որպես բնական և սպասված քայլ՝ ընտանիքը պահպանելու և ազգային արժեքներին հավատարիմ մնալու համար։ Ռեժիսորական աշխատանքը և դերասանական խաղը հաղորդում են պատմությանը անկեղծություն և վստահություն։ «Գնդապետ Սոս» սերիալը այն եզակի նախագծերից է, որը հիշեցնում է, որ իսկական հերոսը երբեք չի դադարում հերոս լինել, որտեղ էլ որ գտնվի։